Շանթարությունյան և ընկերները գործով տեղի է ունեցել անմեղության վարկածի խախտում, որը պետք է ամրագրի վերաքննիչ դատարանը և արդարացնի 14 քաղաքացու։ Նման պահանջ հնչեցրին պաշտպանները, հիշեցնելով, որ մինչ առաջին Ատյանի դատավճիռը Սերժ Սարգսյանը անբաստանյալներին համարել էր հանցագործներ։ Հարգելի դատարան, ես հասկանում եմ, շատ ցանկ կապության մեջ եք գտնվում։ Մի կողմից օրենքի համաձայն դուք պարտավոր եք պաշտպանել իրավունքի շահերը, բայց մյուս կողմից գործունի նախագահի հայտարարությունը, որը որ ձեզ կարծում եմ շատ է պաշտպանում։ Հուսով եմ, որ Հարգելի դատարան, այնուհանդերձ ձեր մեջ կգտնվի ուժ և կամք իրավունքը պաշտպանելու, այլ ոչ թե հանրապետության նախագահի ազատներին կապելու։ Ընդհանուր իրավասության դատարանը Շանթ Հարությունյանին և մյուսներին դատապարտել էր 1-ից մինչև 7 տարվա ազատազրկման 2013 թվականի նոյեմբերի 5-ին իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնություն գործադրելու և խուլիգանություն կատարելու համար։ Իմ համար շատ վիրավորական է, որ ինձ խուլիգան են անվանում։ Եթե իսկական խուլիգաններ, այլ խուլիգաններ չէ, ապա զատազներ են տալիս։ Շատ վիրավորական է, որ ներկայումս մենք զատազներ ենք կատարում։ Մենք մեզ համարում քաղաքական բարոյական։ Մենք դատապարտում ենք ճիշտ գաղափարի համար։ Արմեն Հովանեսյանը իր ելույթում ռուսերենով խոսեց Գյումրիում տեղի ունեցած ոչրագործության մասին։ Դատավորները նրանից պահանջեցին խոսել հայերեն և միայն բուն գործից։ Արմեն Հովանեսյանը շարունակեց հայերեն պնդելով, թե իրենց սպիտակավորել են։ Որի վրա խոշոր տարելով գրածա վրակ նարոդը։ Քնածեք այդ բանի բերի, այդ ռուսին բերի, վեց օդու փրտել են նախագահ մի հատ ծտուն չհանեց։ Բայց իմ համար ասում եմ խուլիգան։ Դատավարությունը կշարունակվի հունվարի 23-ին։